उसमें जफराफ का अनल खा के जो है एच पी ताशा तन और अच्छा खम जफराफ का अनल मोहम्मद मुख्य आस्ते वंस खानल वो पिसी पोकिंग कस कफारी छ कॉर्पोसेट
Եթե կարողանամ նոր առաջ չանել դազիրովկայի լեզվով, ասենք ասած, բայց ցանկության դեպքում շատ իր եղեք, քանի որ քարտիժներ կան, որոնք ունեն կարգավորումներ միլիմետրերով, այսինքն այստեղից այս հատվածը մի շոր չափս կա, որի փոփոխման դեպքում պրինտերը տպում է մուկ կամ բաց։ Հանելու համար կոնկրետ այս քարտիջում աջ կողմի շուրուպը քանդվում է դեպի աջ հակառակ ուղությամբ, ձգվում է աջ, ձախ, իսկ այս մյուսը նորմալ է, քանդվում է դեպի ձախ, ձգվում է աջ։ Մենք ձգվում են ժամանակ անհրաժեշտություն չկա։ Հավաքելու ժամանակ ուշադրենք լինում այս հատվածին, որը կտրվածք ունի, ին կտրվածքն ունի կորպուսը։ Նույն կտրվածքը կա նաև այս պլաստմասի վրա շեստրանքի վրա։